Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել 25 տարի հայր եւ որթի Ալիևների Կոշիկլիզողները, ՌԴ-ին քերրիասողները այսօր կոչեր են անում, որ պետք է ազատության հրաապարակում հավաքվեն եւ Ալիևի կոշիկլիզող իշխանության հրաժարականը պահանջեն։ Չէ, իրոք դուք ոչ թե զոմբի եք, այլ քայելող խոսող ռոբոտներ, որոնց հերակառավարման վահանակը երկու կրկնօրինակից է եւ ձեզ ռոբոտիպես կառավարում են։ Այդ թեգետներ մի հատ հայելու առաջ ձեզ նայեք, ում շուրջն եք հավաքվում եւ ինչ եք պահանջում։ Եկա տարիքով բոմժեր եք, սեփական կատուч ունեք ու այդ չունենալու միակ պատճառներից է որ ձեր տերերը 25 տարի հարստացան բայց դուք ոնց բոմժ ու զոմբի կայք մնացիկ նույնը հետ գրություն ասում եմ քանի հավաքվելու եք միանգամից խելքի եկեք ու ձեր հանրահավաքի շուրջ բոլորը կնայեք եւ կտեսնեք իրական լիզողներին եւ երկիրը թալանող միլիարդատերերին մի որ քելք ունենanak հենց հ հրաπαрақում կթեք դրանց երեսին բայց միև նույնն է նիկոլա լինի թե հորոմդեսը դուք բոմշ կայք ու բոմժըլ մնալու եք ձեզ մոտ ոչինչ չի փոխվելու Մարիա Զախարովան զարմացած է Թուրքիայում հայկական եկեղեցիները վաճարկի հանելուց։ ՌԴ Արդգորտ նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի ջեպազրուցի ժամանակ Խանջրային հերոստանկերության լրագրող Մերի Եգորյանի բարձրաձայնած երկրորդ հարցը հետևյալն է. Թուրքիայում երկու հայկական եկեղեցիներ վաճարկի են հանվել, շատեն եկեղեցիների հուշարձանների ոչնչացման դեպքերը, մշակութային վանդալիզմի ֆոնին տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու մասին հայտարարությունները կարող են արդյոք հավատներ շնչ չեմ կարող որևէ գնահատական տալ անշարժ գույքի օբյեկտների վաճարքի վերաբերյալ, սակայն ինչ որ բահի ինձ համարել է զարմանալի, որ աշխարհում աշակութային օբյեկտների վաճարքի պրակտիկա կա։ Դեպքեր կան նաև, որ աշակութային օբյեկտները վերածվում են տների, առևտրի կենտրոնների, նույնիսկ դիշերային ակումբների։ Այս պարագայում խոսքը յուրաքանչյուր երկրի նախկին ազգային օրենսդրության մասին է, եւ պետք է ելնել դրանից։ Ինչ վերաբերում է կրոնական օբյեկտների եւ պատմական հուշարձանների ոչնչացմանը, ապա պետք է հ Շատը վրը պետք է հոգացությամբ վերաբերվել կրոնական օբյեկտներին, պատմական հուշարձաններին։ Հայտարարել է Մարիա Զախարովան։ Ռուսաստանն ուզում է Ղարաբաղը տալ Ադրբեջանին, պետք է դիմադրենք դրան։ Ստեփան Գրիգորյան։ Factor TV-ի հարցազրույցը քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Ալիևը չի հախտել հայկական բանակին, չի հախտել հայ ժողովրդին, Ալիևը հախտել է ապի կար իշխանություններին, կապիտուլյացիա է ընդարկվել ՀՀ վարչապետը։ Հայտարարում է Սերժ Սարկսյանը, նա այս իշխանություններին մեղադրում է Հայաստանը պարտության տանելու մեջ, հիմք չունի երրորդ նախագահը։ Նախկին իշխանությունները մերժված են ժողովրդի կողմից։ Այո, լսեցի, կարդացի։ Նախկիններին էլ Ստիփ բաց լսում էս։ Բացի ճիշտ չեմ համարում, ասենք, հնարկել իրենց մտքերը, քանի որ իրենք 20-30 տարվա մեջ հնարավորություն ունեն իրենց ասացն ասել։ Հարցը դրանում չէ, ամեն մարդ իրավունք ունի կարծիք ասել։ Սա ժողովրդավարություն է, բայց մյուս կողմից երկար տարիներ այդ մարդիկ կարող են իրենց կարծիքն ասել, կարող են ուժեղացնել բանակը, այն մակարդակի հասցնել, որ Ադրբեջանն ուղակի չհամարցակվեր հարցակվել։ Հիմա հետին թվով խոսելը նաև այսօրվա իշխանությունների սխալների թվարկումն այդքան էլ իրենց գործը չպետք է լինի։ Իրենք այն հետո նույնիսկ այդ հատվածում որ կարթացիկ եմ տեսնում եմ ամեն ինչ բարթվում է Նիկոլ Փաշինյանի վրա իրան սխաններից չեմ խոսում ի վերջո նախինների ժամանակ մենք ունենք լուրջ խնդիրներ կոռուպցիա, ընտրությունների կեղծում այնինչ այսօր կատարվում է ամբողջ պատասխանատվությունը գցել Նիկոլ Փաշինյանի վրա ես չեմ ընդունում Վլադիմիր Պուտինի հայտարարությունները Ղարաբաղն Ադրբեջանի տարածք լինելու վերաբերյալ ինչ որ կերպ կան խորոշում է ԼՂԻ ապագա կարկավիճակը Թե քոս ռուսական ղեկավարության մտածողության մեջ Ատահական չէ որ նա դա ասում է ինքն ուզում է դուխից գցել Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգներին քանի որ այդ պետությունները բահանջում են Մինսկի խմբում շրջանակում վերականգներ բանակցությունները եւ կարկավիճակի հարցը դնել հիմա Պուտինն ասում է չէ կարկավիճակ չկա դա Ադրբեջանի մասն է եկեք նստենք խոսենք դրա շրջանակերում նորից եմ կրկնում չեմ հասկանում թե ինչի պետքն է Ռուսաստանի բայց մենք պետք է դրան դիմադրենք ցավում եմ որ Հայաստանի ներսում հայտնվել էին բավականին մեծաթիվ քաղաքական ուժեր որոնք շարունակում են ասել չէ Փաստորեն այդ ուժերն ասում են այո Ղարաբաղն ադրբեջանի կազմում է։ Ինչ է նշանակում, որ ՌԴ-ի առաջին դեմքերի շուրթերից լսում ենք Ղարաբաղը ադրբեջան է։ Ես տեսնում ենք մեծաթիվ քաղաքական ուժեր, որ ասում են, «էլ ավելի խորացնենք հարաբերությունները Ռուսաստանի հետ»։ Դա նշանակում է, իրենք համաձայն են։ Ամենակարևest տարակուսելի է այն ուժերի լրությունը, Պուտինի Ղարաբաղն ադրբեջանի տարածք է արտահայտության վերաբերյալ, որոնք խոսում են ազգային արժեքներից, հայրենասիրությունից։ Հիմա խոսքը գնում մեր ազգային արժեք Են չեն, հանում, ազգայան, ինչ են հանում ազգային արժեկների ապաշտպանները ի՞նչ է կարծում Ես ինչքան հասկանում եմ, դա առաջ են վերում մեր ներքին վեճերի մեջ, ներքին սպասարկման համար, որ ժողովրդին ասեն, մենք ազգայնական ենք, սիրում ենք Արցախն ու ՀՀ-ն, բայց դրսի քաղաքականության մեջ ասում են, Ռուսաստան դուեստերա այստեղ ու այստեղ հակասություն է առաջ գալիս։ Ռուսաստանն առաջին դեմքերի շուրթերով մեզ ասում է, Ղարաբաղը ձերը չէ, այդ ուժերն էլ պետք է կարծիք ասեն։ կա Հիմա ես չեմ ասում թշնամանակ Ռուսաստանի հետ։ Ոչ, նման նպատակ պետք չի դնել, բայց ողակի պետք է աշխատել ՌԴ-ի հետ։ Ինչու են այդ թեզն առաջ Լավրովա, Պուտինը, Մեդվեդևը։ Չնոզըն որ գործընթացը Մինսկի խմբի վերականգնվի, բայց parz-ը Ռուսաստանն ուզում է վերջնականորեն տալ Ղարաբաղն Ադրբեջանիին, հետո նոր վերականգնի բի գործը։ Մենք պետք է դրան դիմադրենք։ Դիմադրել ն անպայման չի ընդհանրում հարաբերությունները փչացնել։ Գնացեք, աշխատեք ռուսական էլիտայի հետ։ Այ հիմա գնացեք, հանդիպեք, հարցրեք, որն է իրենց նպատակը, որ チュրկա-լեզու աշխարհն ավելի ուժեղանա։ Պան վարչապետ, անցյալ տարեվերջին հայտարարությանը արտահերտ ընտրություն անցկացնելու վերաբերյալ իմ գլխավորած քաղաքական ուժը պատասխան հայտարարությամբ դրականորեն արձագանքեց ծեր հราวերին քննարկումների մասնակցելու մեք հանդիպեցինք դեկտեմբերի 30-ին, եթե չեմ սխալվում, խոսեցինք ընտրությունների գնալու մասին, առաջնահերթ քայլերի մասին, երկիրը ընտրություններին պատրաստելու մասին ինչոր առանձին քաղաքական ուժեր, որոնք անհամաձայն գտնվեցին արտահերտ ընտրության գնալու, ազդել են ծեր, ծեր քաղաքական ուժի այդ դրամատուրգության վրա։ Դուք էլ չգիտեմ ինչ ուսմնասիրության ուսմնասիրության հիմնվրա կայացրել եք որոշում, որ эсպահին նպատակահարմար չեն այդ ընտրությունները։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ մարգինալ քաղաքական ուժերը, ծայրահեղ քաղաքական, այսպես շրջանակներ, խմբեր, այդ տվում նաև այսօր ազգային ժողովում էր հայտնվել ահաբեկչական անցյալ ունեցող կուսակցություններից մեկի ներկայացուցիչ ու այստեղ падգամավորների զրահապաճ կոններներ ծուգում կամ ուզում էր հավաստիանալ, թե մենք ոնց ենք գալիս այստեղ աշխատանքի։ Այս պայմաններում նաև դժվար է կայունություն երկրում ապահովել եւ իշխանություններն իրենց անկարողությունն են ամեն անգամ ցույց տալիս, որ այդ շրջանակները, որոնք ուժով իշխանությունը տապալելու կոչեր են անթակույցանում, ուրեմն որևէ կերպ նրանց պատասխանատվության կանչելու մեխանիզմներ ստեղյցան չեն գործադրվում։ Դատարաններն էլ շարունակում են իրենց դիրքավորումը պետության դեմ որոշումներ կայացնել։ Իտե ըստեմ, որ անցյալ շփատ եսնու 바라շեն քրիա կատարողական հիմնարկում էին, որտեղ ፓստորեն ազատ է արձակվել ազգային ժողովի նախագահի վրա հարցակում գործած շրջանակի վերջին կալանավորը։ Այս մարտիք շրջում են փողոցներում եւ menk'el ուրեմն այդ մարտքանց հետ նույն ազատությունն ենք ուրեմն կիսում։ Ուզում եմ ես